Հայաստանը կենսաբազմազանության 35 համաշխարհային թեժկետերից մեկն է, որի ֆլորան ու ֆաունան միասին վերցրած անցնում են 27000-ը։ Յուրաքանչյուր 1000 քառակուսի կիլոմետրի վրա աճում է 107 տեսակ։ Էնդեմիկ են համարվում կենդանական աշխարհի մոտ 500 և բուսական աշխարհի 144 տեսակ։ Վերջին 10 տարում գիտականորեն հաստատվել է նաև 50 նոր տեսակ։ Կարևորելով դրանց պահպանությունը, Հայաստանը մի շարք միջազգային համաձայնագրեր է վավերացրել, որոնցից է կենսաբազմազանության կոնվենցիան, որի 6-րդ դրույթով պարտավորվել է մշակել տային ռազմավարություն։ Ռազմավարությունը մեծ հնարավորություն կտա վերլուծելու մեր իրավական դաշտը, կենսաբազմազանության քաղաքականության շրջանակներում մեր իրավական դաշտը վերլուծելու, դուրս գրելու, հանելու այն բոլոր խնդիրները, որոնք մենք ունենք, և թիրախները նշելով հնարավորություն կտա այլ ավելի կատարելագործել մեր կենսաբազմազանության քաղաքականության շրջանակը։ Ռազմավարությունը մշակվում է գլոբալ էկոլոգիական հիմնադրամի աջակցությամբ բնապահպանական ծրագրերի իրականացման գրասենյակի կողմից իրականացվող վաղ գործողությունների աջակցություն կենսաբազմազանության պահպանման գլոբալ շրջանակի համատեքստում ծրագրով, որի նպատակն է ֆինանսական ու տեխնիկական աջակցություն տրամադրել կենսաբազմազանության կոնվենցիան ընդունած երկրներին, վերանայելու համապատասխանեցնելու իրենց ազգային թիրախները, ռազմավարությունը և գործողությունների ծրագիրը, մոնիթորինգի մեխանիզմները և ֆինանսավորումը կենսաբազմազանության պահպանման գլոբալ շրջանակին։ Առաջինը ազգային թիրախների սահմանումն է, երկրորդը ռազմավարության ծրագրի մշակումը և գործողությունների իրականացումը, երրորդը քաղաքականությունների մշակում և չորրորդը մոնիթորինգի և ֆինանսավորման մեխանիզմների մշակումն է։ Ռազմավարական փաստաթղթի մշակմանը ներգրավել են 15 կենդանաբան, բուսաբան, կլիմայփոփոխության և էկոլոգիական իրավունքի փորձագետներ։ Իդեպ, Հայաստանի առաջին կենսաբազմազանության ռազմավարությունը մշակվել է 2015-20 թվականների համար։ Նոր ռազմավարության ոլորտային նոր թիրախներ են սահմանվում։ Փաստաթուղթը պետք է ունենա հենք որոշակի, ֆինանսական հենք, կարողությունների հենք, այսինքն տարբեր նմանատիպ 23 թիրախներ կան գլոբալ, որոնց բոլորին յուրաքանչյուրին մենք պետք է ունենանք մեր ազգային թիրախը, և յուրաքանչյուր ազգային թիրախ արդեն հողի վրա պետք է ունենա իր գործողությունները։ Սա է լինելու մեր կենսաբազմազանության ռազմավարության և գործողությունների ծրագրի հիմնական շեշտադրումը։ Իսկ գլոբալ թիրախը մինչև 2030 թվականը հատուկ պահպանվող տարածքները 30%-ով ավելացնելը, դեգրադացված էկոհամակարգերը նույնչափ վերականգնելն է, ինչին Հայաստանը ևս միացել է։ Ծաղկանուշ Միրզոյան, Էդվարդ Մինասյան, Լուրեր։